Ռադիո լուրի հյուրասիրահում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանն է։ Բարի երեկո, պարոն Բաղրամյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար և սկսենք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն այսօր նիստեր հրավիրել, որտեղ Վիոլիա Ջուր ընկերությունը տուգանել է 10 միլիոն դրամով, որն էր պատճառը։ Տուգանքները լինում են դա և էներգետիկայի մասին օրենքով և ջրային օրենսգրքով, որոշակի նախապատմություն ասեմ, կա, ինչպես գիտեք, մենք ոչ միայն լիցենզավորում ենք ընկերություններին, այլ նաև հետևում ենք լիցենզիայի պայմանների կատարմանը, որի մեջ մտնում են նաև սպառողներին մատուցվող ծառայությունների որակի չափանիշներ և պարբերաբար իրականացվում են ուսումնասիրություններ մատուցվող ծառայությունների որակի վերաբերյալ և կան կոնկրետ չափանիշներ և որակի ցուցանիշներ, որոնց խախտման դեպքում ընկերությունները ըստ օրենքի կարող են ենթարկվել նախազգուշացման, եթե խնդիրը կրկնվում է տարվա մեջ ևս մեկ անգամ, ապա արդեն կիրառվում են տուգանքներ։ Նմանատիպ խնդիրեր կապված միացումների և այդ սպասարկման որակի չափանիշների խախտման հետ Վիոլիա Ջուր ընկերությունում և դրա համար ենթարկվեց տուգանքի ընկերությունը։ Մարզերի մասին է խոսքը, թե Երևանի։ Չէ, ընդհանուր ուսումնասիրության արդյունքում խոսքը վերաբերում էր միացումների ժամանակի ուշացմանը, որտեղ եթե դիմում է քաղաքացին կամ լիցենզավորված գիրաբանական անձը, որոշակի կան կոնկրետ ժամանակը հատվածներ, իհարկե կան նաև ֆորս մաժորային իրավիճակներ կապված քաղաքապետարանի համայնքային ղեկավարությունների հետ, որոնք պետք է տրամադրեն նաև հողահատկացումները, պետք է տրամադրեն այն հնարավոր ուղիները, որով պետք է իրականացվի միացումները, այդ բոլոր կոմպլեքս ուսումնասիրության արդյունքում, եթե ընկերությունն իրեն վերադրված պարտավորությունների խախտումը ունենում, պարբերաբար եռամսյակային կտրվածքով իրականացվում են ուսումնասիրություններ և այդ ուսումնասիրության արդյունքում աշխատակազմն առաջարկել էր մատնանշելով մի շարք խախտումներ, միացումների հետ կապված, և դրա արդյունքում ընկերությունը ենթարկվեց տուգանքի, ինչպես նաև տրվում է հանձնարարականներ, որպեսզի խախտումները վերացվեն։ Սա առաջին տուգանքն է այս ընկերության։ Չէ, առաջի տուգանքը չէր, քանի որ արդեն կիրառվեց առավելագույն տուգանքի մեծությունը, դա արդեն կրկնվող երևույթ է նշանակում է, որովհետև ըստ օրենքի առաջին խախտում անելու դեպքում նախատեսված է նախազգուշացում տուգանքի տերուն տուժի ենթարկման տեսակ որպես։ Իսկ պարբերաբար կրկնվելու դեպքում ունենք լծակներ ընկերությանը զրկելու լիցենզիայից, ինչպես է այս դաշտը կարգավորվում։ Կա նաև նման իրավական կարգավորում, բացի կիրառվող տուգանքները, լիցենզավորած անձին կարող են ենթարկվել նաև լիցենզիայի կասեցում և լիցենզիայի զրկում տուգանքի տեսակի, որը իհարկե ծայրահեղ դեպքերում կարող է կիրառվել և իհարկե ցանկալի չէ, որովհետև նաև այդ ընկերությունները շարունակական ծառայություն մատուցում են իրականացնում և կարող ենք նաև սպառողների մոտ խնդիրներ առաջացնել։ Հատկապես Վիոլիայի դեպքում, որ միասնական օպերատոր է և գուցե խնդիրներ ունենանք կասեցման կամ զրկելու դեպքում։ Օրենքն իհարկե դա էլ է կարգավորում, կասեցումը դեռևս չի նշանակում, որ ծառայության մատուցման դադարեցում է լինելու, բայց կարծում ենք նման դեռևս այդ աստիճանի խնդիր և խախտում ընկերությունը չի իրականացնել, որ նման ծայրահեղ քայլի դիմենք։ Կորուստները ջրի ոլորտում ունենք տվյալներ, որքան են կազմում, նվազել են նախորդ տարիների համեմատ։ Թվային կարող այս պահին տընց մոտավորապես չունենամ, այո, կա միտում նվազման և կա բավականին լավ դրական արդյունքներ ունենք այս տարվի սպառման ծավալների աճի հետ կապված, կարող եմ ասել, որ մեր կանխատեսմամբ, նույնիսկ գիտեք ամեն մինչև օգոստոսի 10-ը, ընկերությունը ներկայացնում է իր սակագնի ճշգրտման հայտահաջորդ տարվա համար և այնտեղ սակագնի ճշգրտման ամենամեծ բաղադրիչներից մեկը ջրի վաճառված ջրի ծավալներն են, որը փաստացին համեմատվում է բազիսային ծավալի հետ,
կարող եմ ասել, որ մեր կանխատեսմամբ նույնիսկ մինչև օգոստոս կունենանք այդ բազիսային ծավալներից փաստացի ավելի մեծ ջրի ծավալի վաճառք, որը կարելի ասել վերջի տարիներին նման դեպք եւ նման աճ չի եղել երբեք։ Պարոն Բաղրամյան, հնարավոր է, որ մյուս տարի, այսինքն օգոստոսին դիմի վիոլիա ջուրը հաջորդ տարվա համար նորից ջրի սակագինը բարձրացնելու հայտով, որովհետև սուբսիդավորումը դադարեցվեց, բայց սպառողների համար ջրի գինը մնաց անփոփոխ։ Այսօրվա ցուցանիշները նայելով եւ այն երկը շատ նախնական է դեռևս, փետրվար ամիսն ենք, իհարկե, եթե պահպանվեն այս տեմպերը եւ այս զարգացումները եւ այն ջրի սպառման ծավալները, որոնք ապահովում է ընկերությունը, ամեն ամիս ավելացնում այդ ծավալները, նա համեմատած նախորդ տարվա համեմատ, մենք արդեն ունենք որոշակի գնահատականներ, որ երբ որ օգոստոսին ընկերությունը կդիմի ճշգրտման հայտով, ամենայն հավանականությամբ մենք նույնիսկ 21 թվականին կկարողանանք պահպանել այսօրվա ջրի գինը։ Ընկերությունը, ուզում եմ ասել, որ ստեղ վարձակալության պայմանագիրը տրված է 15 տարով, գիտեք, եւ 15 տարվա համար ունենք բազիսային գներ, անկախ ամեն ինչից, նույնիսկ նվազման թե բարձրացման դեպքում, ընկերությունը պարտավոր է մինչեւ օգոստոս դիմել սակագնի վերանայման հայտով, այսինքն եւ սակագնի վերանայումը իրենից ենթադրում է արդեն վարձակալության պայմանագրի կնքման ժամանակ այդ ֆիքսված հիմնական 4 գործոնները, 3 հիմնական եւ հետո եւս մի գործոն է ավելացել է, այդ ջրի ծավալներն են, դա սղաճն է եւ էլեկտրաէներգիայի սակագնի հնարավոր փոփոխության ազդեցությունն է, եւս 4-րդ գործոն հետո լիցենզիայի ընթացքում ավելացվել, դա եթե ընկերությունը իր գույքը տալիս է ոչ լիցենզավորված գործնական համար վարձակալության, այդ գումարները նույնպես նվազեցնում են։ Այսինքն հիմնական 3 գործոնների ճշգրտման համար ինքը իր վարձակալության պայմանագրով պարտավոր է յուրաքանչյուր տարի դիմել սակագնի վերանայման հայտով, այսինքն ձեր հարցին անդրադառնալով ինքը ամեն դեպքում այդ հայտը լինելու է, բայց մեր կանխատեսմամբ արդեն նույնիսկ այսօր կարող եմ ասել, որ եթե այս տեմպերը սպառման ծավալների աճի պահպանվեն, մենք կարող ենք խոսել, որ 21 թվականին կպահպանվի այսօրվա գործող գները։ Մոտենում է ապրիլի 1-ը, պարոն Բաղրամյան, եւ գազի սակագնի հնարավոր փոփոխության հարցը նորից օրակարգում է հայտնվում։ Եթե հաշվի առնենք, որ մամուլը 1-2 օր առաջ նորից պնդում էր, որ ապրիլի 1-ից թանկանալու է գազը, խնդրում եմ հստակեցնեք, դիմել է նախ Գազպրոմ Արմենիայից հայտ ստացել է հանրայնարարությունների կարգավորող հանձնաժողովը, թե ոչ, եւ ինչ է սպասվում մեզ։ Նախ կարող եմ ասել, որ միանշանակ ապրիլի 1-ից գազը չի թանկանալու։ Մինչև երբ։ Դե, ես ասում, մերտով։ Նախ, եթե լինի հայտ, մինչև հայտ տալը, համաձայն մեր սակագնի սահմանման եւ վերանայման կարգի, մինչև հայտ տալը ցանկացած ընկերություն պետք է մամուլում հրապարակի իր մտադրության վերաբերյալ, որ դիմելու է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով սակագնի վերանայման հայտով։ Այսինքն նույնիսկ մինչև հանձնաժողովի իմանալը, որ օֆիցիալ բերվում է հայտը մուտք արվի, արդեն լրատվամիջոցներում այդ հայտարարությունը պետք է լինի, որովհետև այդ թերթի հայտարարությունը նաև հայտի մի կոմպոնենտ է, պարտադիր կոմպոնենտ է։ Իսկ կներեք, եթե չկա հայտարարությունը, հայտը չի ընդունվում։ Հայտը ուղղակի հետ կուղարկվի որպես թերի ներկայացված փաստաթղթերով հայտ։ Այսինքն հայտ այս պահին չկա, հայտ կլինի արդեն իմացակ, երբ որ կլինի համապատասխան հայտարարություն, կարող եմ ասել ամենօրյա ռեժիմով այսօր հնարքումներ են իրականացվում Գազպրոմ ընկերության հետ, քննարկում ենք այդ այն պայմանավորվածությունները, որը այս արդեն շուրջ 1 տարի է բանակցում ենք, քննարկում են հիմնական, կարելի ասել ամփոփման փուլում են այն հիմնական ուղղությունները, թե
առնվազն 10 տարվա այս նախատեսվող ներդրումային ծավալներում, որ ակնկալում ենք, որ պետք է իրականացրի Գազպրոմ ընկերությունը մինչև 2030 թվականը, ինչ արդյունքներ ենք ունենալու, ինչ փուլային, ոնց ենք այդ տարբեր փուլերով ֆիքսելու, այսինքն երկարաժամկետ 10-ամյա բավականին ոնց ասեմ, պետք է լինի բավականին տեսանելի արդյունքներ, պետք է լինի բոլորին հայտնի մեծություններ, այսինքն շատ ու կանխատեսելի մեծություններ, այսինքն մենք ունենանք մի 10 տարվա համար որոշակի հաստատված մեծություններ, բոլորին կանխատեսելի կլինի, որ այս ներդրումների իրականացման պարագայում յուրաքանչյուր տարի կամ յուրաքանչյուր փուլային ժամանակահատվածում ունենալու ենք այս ցուցանիշները։ Երբ կլինի, այս պահին դժվարանում եմ ասել, կոնկրետ փաստացի հայտ կլինի, թե չի լինի, չեմ, էլի կարող եմ ասել, չեմ բացառում, որ կլինի հայտի ներկայացում, բայց ժամկետների մասին դեռ չեմ կարող ասել։ Իսկ որ ապրիլի 1-ից այդ մամուլի հաղորդագրություններին անդրադառնալով ասեմ, որ ապրիլի 1-ից միանշանակ չի կարող թանգանալ, որտեվ հայտը ենթադրում է հայտից հետո որոշակի ուսումնասիրություն, ուսումնասիրությունից հետո հանձնաժողովի նիստի որոշում կայացնելուց հետո առնվազն այդ գները ուժի մեջ, սակագները ուժի մեջ են մտնում 30 օր հետո, իսկ նաև լինում են հրապարակումներ, ով է դրա դիմաց վճարելու, արդյոք պարտք են կուտակում, որից է պարտքի կուտակում չի լինում, դա նույնպես այս մեկ տարվա բանակցությունների արդյունք է, որից է պարտքի կուտակում չկա, և այդ բոլոր սահմանի գնի բարձրացման և այսօրվա գործողների չբարձրացման այդ տարբերությունը այսօր ընկերությունը վերցրել է իր հնաղությունների հաշվինը իրականացվում, և որևից է պարտքի կուտակում պետության կողմից չկա։ Այսինքն չի բացառվում, որ ինչ-որ մի պահից ընկերությունը որոշի, որ խնայողությունների հաշվին չի վճարելու այդ գումարը բաժանորդ բնակիչներին։ Ինչ-որ մի պահից, երբ որ խնայողությունները այլևս չեն բավարարի այս իրավիճակը պահպանմանը, դրա համար էր ասվել, որ չենք բացառում, որ կարող է լինել սակագնի վերանայման հայտ։ Ռուսական կողմի հետ բանակցություններն ավարտված են արդեն։ Դեռ ոչ։ Շարունակվում են և այս տեմպը ընթացակարգը նայելով կարող ենք ասել, որ մի գուցե մինչև տարեվերջ մնա անփոփոխ բաժանորդների համար այս սակագինը։ Չեմ կարող ես պային նման պնդում անել, բայց ես ասեցի, որ առնվազն հայտից հետո կա որոշակի ուսումնասիրության փուլ, որը օրենքը թույլ է տալիս մինչև 80 աշխատանքային օր նայել, և առնվազն այդ որոշման կայացումից հետո էլ սակագներն ուժի մեջ են մտնում 30 օր հետո։ Շնորհակալ եմ։ Սպառողների համար ձեր կարծիքով սահմանված գազի սակագինը արդարացված է, որովհետև կարծիքները տարբեր են, նշում են, որ հնարավոր էր ավելի ցածր գնով մատակարարել գազ։ Ձեր հաշվարկները ինչ են ցույց տալիս այն սակագինը, որ այսօր մենք վճարում ենք, իսկապես դա այն տրամաբանության սահմաններում է, որը պետք է լինի։ Այստեղ մի քանի հարցը բավականին բարդ է, որտեվ ես կարող եմ ասել, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը գործող իր մեթոդիկաներին համենայն դեպս համապատասխան 2013-14 թվականից գազի վերանայում սակագնի չի արել, որովհետև գազի սակագինը անընդհատ այդ տարիների ընթացքում սահմանվել է կամ պարտադրվել է այդ մեծությունը օրինքի ուժ ստացած համաձայնագրերում կատարված փոփոխություններով, այսինքն կան, գիտեք, հայտնի այդ բաժնետոմսերի վաճառքի համաձայնագիրը միջպետական, որը նաև անցել է համապատասխան վավերացում ազգային ժողովում և ունի առնվազն օրենքի ուժ, և այդ օրենքի ուժ ստացած արձանագրություններով որոշակի գնային և սակագնի, վերջնական սպառողի սակագնի հաշվարկներին, այսպես ասած, հաշվարկներ չիրականացնելու պարտադրանքներ են եղել։ Դա իհարկե եղել է կոմպլեքս պայմանավորվածությունների շրջանակում, այսինքն մի կողմից պայմանավորվել է սահմանին գազի գնի մեծությունը, և միևնույն ժամանակ
եղել է այդ նույն համաձայնագրերում, օրինակ պահպանել, ասենք 17-ին, 18 թվականի գները։ Դա բնականաբար ենթադրել է, որ այլևս հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այդ մասով առնվազն անելիք չունի։ Կա, որ այդ նույն համաձայնագրերով կա, որ $189-ից իջել է $165, և կա պայման, որ առնվազն այդ իջեցումը պահպանվում է ընկերությունում։ Մի ուրիշ տարի, կարող եմ այդ կոնկրետ տարիներով չհիշեմ, նորից ասենք 165-ից նվազեցումը 150-ի, կոնկրետ հանձնարարական կա նույն այդ արձանագրությունով, որ միայն այդ 165-ից 150 իջեցումը կարող է ազդել սպառողների գների իջեցման վրա, և տեղի ունեցել սպառողների սակագների իջեցում, եթե հիշում եք, 15-16 թվականին։ Այսինքն բավականին մեծ փոփոխություններ են տեղի ունեցել այս 6-7 տարիների ընթացքում, և դրա համար էլ այս բանակցությունները բավական երկար տևում են։ Այսօր ես արդեն ասեցի, ամենօրյա ռեժիմով Գազպրոմ ընկերության աշխատակիցները, մեր աշխատակիցները քննարկում են բոլոր այդ ծախսային հոդվածները ամենա վերջին այս մանրունքով, և երբ որ կունենանք արդեն, եթե կլինի սակագնի վերանայման հայտ, բնականաբար դա լինելու է հանրային, դա լինելու է հրապարակային, հայտը տեղադրվում է մեր ինտերնետային կայքում, և բոլորը կարող են դրան ծանոթանալ, այնուհետև մեր եզրակացությունները մենք հասարակական կազմակերպությունների հետ քննարկում են անում, միջև այդ քննարկումը աշխատանքային քննարկումներ են անում, այսինքն եթե կլինի հայտ, ապա միանշանակ բոլոր մեր հաշվարկները կլինեն հրապարակային, բոլոր կարծիքները, իհարկե ողջամիտ կարծիքներով հաշվի կառնվեն, և կլինեն համապատասխան քննարկումներ, այսինքն մենք խնդրի չունենք որևիցե բան թաքցնելու, բոլորը կտեսնեք ինչ է լինելու, ոնց է հաշվարկվելու։ Պարոն Բաղրամյան, ներտնային սպասարկման ընկերությունը Գազի կա, հիմա շարունակում է աշխատել։ Այո, կա։ Այսինքն ծառայություններ մատուցում է։ Տեսեք, ստեղ էլ կա որոշակի ճիշտ ընկալման խնդիր։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ներտնային Գազի սպասարկման պարտավորությունը Գազի մատակարման և օգտագործման կանոններով Գազպրոմ Արմենիա ընկերությանն է, և այն գները, որը սահմանել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, դա Գազպրոմ Արմենիա ընկերության համար են սահմանված։ Այլ հարց է, որ կա նաև հնարավորություն այդ իր գործառույթները պայմանագրային հիմունքներով վերապահել համապատասխան չափանիշներին համապատասխանող այլ ընկերության, ինչպես է վարվել է Գազպրոմ Արմենիան։ Այս վերջի ժամանակները շատ է քննարկվում, որ մրցակցային դարձնենք այդ դաշտը, և եթե հնարավոր է այլ ընկերություններ ներգրավենք, մենք այդ քննարկումներին ակտիվ մասնակցում ենք, քննարկումները շարունակվում են, կան ստեղծված աշխատանքային խումբ կառավարության մոտ, և մենք էլ ենք ներգրաված այդ խմբին։ Հիմնական ինչը մեր ոնց որ բարձրացված կարծիքը, և այն, որ մենք միշտ պնդում ենք, որ մենք կարծում ենք, որ բոլոր բազմաբնակարան շենքերը պետք է ծառայություն ստանան մեկ ընկերության կողմից, որովհետև եթե մենք բազմաբնակարան շենքը ունենք մտավախություն, որ եթե բազմաբնակարան շենքերը նույնպես թույլ տանք, մենք դելի ստեղ ուզում եմ հստակ պատկերացնենք, մենք դեմ չենք, որ լինի մրցույթով ձևավորված ընկերություն, բայց այդ մրցույթով ձևավորված ընկերությունը պետք է լինի առնվազն պահանջ, որ պետք է բոլոր բազմաբնակարան շենքերում մատուցի ծառայություն, որովհետև կա միջինացված գին բոլոր բազմաբնակարան շենքերում ծառայությունների մատուցման։ Եթե սկսենք տեղային քաղաքներով բաժանել, կարող ենք ունենալ խնդիրներ շրջաններում և ավելի հեռու քաղաքներում, որտեղ ասենք փոքր 4-5 հարկանի շենքեր են, գրավիչ չեն ընկերությունների համար տեղ ծառայություն մատուցելը, տեղ կարող ենք ունենալ կտրուկ այդ ներքին սպասարկման ծառայության մատուցման գների աճ։
Դրա համար ենք մենք դրել, մեր հիմնական խնդիրն այն է, որ եթե լինում ամրցույթ, եթե ընտրվում է այդ ընկերությունը, ապա ինքը պետք է ունենա պարտավորություն բոլոր բազմանակարան շենքերում մատուցելուց առաջ։ Իսկ դա կմատուցվի մրցույթային կարգով, թե չէ, մենք խնդիր չենք տեսնում։ Մեր սահմանված գներին եմ ուզում կրկնել, վերաբերվում են Գազպրոմ Արմենիային, և պատասխանատվությունը նույնպես վերաբերում է Գազպրոմ Արմենիային, այսինքն ինքն է պատասխանատու, որտեղ որևից մի խնդիր լինի այդ բնակարանում։ Այլ ընկերությունների դեպքում, եթե այլ ընկերություն լինի, պատասխանատվությունը Գազպրոմ Արմենիայինը չի լինում, պարոն Բաղրամյան։ Մենք պնդելու ենք, որ պատասխանատվությունը շարունակի մնալ Գազպրոմ Արմենիային, որովհետև ընկերությունների ինքն է ընտրում պատվիրակել այդ ծառայությանը, թե չէ, այլ հարցը պատվիրակել մրցույթով, թե ոնց կարող ենք լինել ավելի խիստ չափանիշներ, թե որ ընկերությանը պատվիրակում։ Մենք նույնիսկ առաջարկել ենք, որ այդ չափանիշները եթե պետք է այլ մարմիններ սահմանեն, թե ոնց պետք է լինեն, բայց ստեղելա կարևոր, որ մեր տեսանկյունից, որ Գազպրոմ Արմենիան է մեր լիցենզարած անձը, և ինքը պետք է պատասխանատու լինի այդ ծառայության մատուցման համար։ Շնորհակալ եմ։ Այս օրերին մեկ այլ հարցել է քննարկվում, դուք նաև հայտնեք սկսել երևի թե ուսումնասիրել, Բիլայնի և Յուքոմի մասին է խոսքը։ Նախորդ տարեվերջին հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովն էր հայտ ստացել, նաև տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն է հայտ ստացել, և Յուքոմը ցանկանում է գնել Բիլայնի բաժնետոմսերը, որպեսզի պարզ լինի ունկնդիրներին մեր, հիմա որ փուլում է, ստացել եք հայտը և ինչ վտանգներ եք տեսնում, ինչ է կատարվում այս պահին, ինչ ունենք ասելու։ Ստացել ենք հայտը Վեոն Արմենիայից, որ կա ցանկություն բաժնետոմսերը վաճառելու Յուքոմ ընկերությանը, և կա նախնական պայմանարություն, դա բավականին երկար, կարծում եմ, և բարդ պրոցես է, դա մեկ կամ երկու օրվա համաձայնություն տալու խնդիր չէ, որովհետև, ինչպես դուք էլ նշեցիք, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովն այսօր վերլուծում իր մասով, կարող են արդյոք այդ միաձուլումն առաջացնել խնդիրներ։ Մենք վերլուծում ենք մեր մասով, թե ինչ խնդիրներ կարող են առաջացնել, ինչ դրական կողմեր կարող ունենալ այդ գործարքը, գրությամբ բնակա համաձայն գործող կարգի և օրենքի պահանջի մենք գրությամբ տեղեկացնում ենք նաև ազգային անվտանգության ծառայությանը, որ նմանատիպ ցանկություն հայտնվել, իրենք իրենց մասով պետք է իրենց վերաբերմունքն արտահայտեն այդ գործարքի վերաբերել, և ինչպես նաև դիմել ենք կառավարությանը, որ համապատասխան գերատեսչությունները նույնպես ներգրավեն և իրենց կարծիքը ձևավորեն։ Կարող եմ ասել մեր մասով միայն, որ մենք առնվազն տեսնում ենք մի պահանջ, և որ պետք է տրված ռադիո հաջախականությունների համապատասխան ազատում ենք մենք տեսնում որպես պահանջ, որ պետք է լինի, եթե գործարքը կունենա բոլոր մարմինների կողմից ստացված դրական եզրակացություններ, մենք առնվազն ասում ենք, որ պետք է նոր ձևավորվող ընկերությունը ազատի համապատասխան ռադիո հաճախականություններ, որպեսզի մենք կարողանանք ձևավորենք մի փաթեթ, և հետագայում հնարավորություն լինի ևս մեկ երրորդ օպերատորի մրցույթային կարգով ընտրության, այսինքն այսօր ռադիո հաճախականությունները բաշխված են այս երեք օպերատորների միջև, հաշվի առնելով միջազգային փորձը և նմանատիպ մեր երկրների բաժանորդների քանակը և այն ծառայությունները, որ ինք մատուցում են, միջազգային փորձն ասում է, որ լավ է լինի երեք օպերատոր, երեքն ու որոշ դեպքերում նաև հնարավոր է չորս, այսինքն մենք առնվազն տեսնում ենք, որ այսօրվա բաշխված ռադիոհաճախականությունից պետք է ձևավորվի մի փաթեթ, որը հետագայում հնարավոր լինի երրորդի ներգրավման համար։ Պետք է միանշանակ մենք կարծում ենք որոշակի ներդրումային պահանջներ ֆիքսվեն, այսինքն մենք մեր մասով անենք վերլուծություններ, տալիս ենք այն պահանջները, ներկայացնում ենք այն պահանջները, որ կարծում ենք, որ պետք է լինի, եթե լինի միաձուլումը։ Բնականաբար մյուս գերատեսչությունները նույնպես նույն մրցակցության պաշտպանության հանձնաժողովը կան իր վերլուծությունները, կտա եզրակացություն այլ մարմիններ, և մինչև այս բոլոր
մարմինների չունենանք դրական եզրակայություն, գործարքը չի կարող համարվել կայացած կամ ավարտված։ Ձեր մասով ասացիք ռադիո հաճախականությունների ազատման հարցը, այլ ինչ խնդիր եք տեսնում կամ ինչ պահանջ եք դնում կոնկրետ մի քիչ ձևավորում։ Այս պահին դեռևս դա քննարկում ենք, նաև ընկերության հետ ենք քննարկում, այսինքն որոշ օրինակ սահմանային համայնքներում կարող է լինել պահանջ, որ ինտերնետ հասանելիության ապահովում կամ բջջային կապի հասանելիության ապահովում, այսինքն նմանատիպ պահանջներ, որ եթե ուղղակի թողնենք մրցակցային դաշտում, այդ շրջաններում, այդ սահմանային գոտիներում ներդրումներ իրականացնելը բնականաբար այդքան էլ գրավիչ չէ, քանի որ չկան բավականաչափ սպառողներ և տեղից ներդրումների վերադարձը այդքան էլ էֆեկտիվ և այդքան էլ արագ չի լինում։ Դրա համար, եթե հիմա քննարկում ենք նաև ընկերությունների հետ նման ներդրումային փաթեթի ձևավորման հնարությունը, այսինքն սա ընդամենը մեր մասով ես ասեցի, այլ գերատեսչությունները բնականաբար իրենք էլ քննարկումներ կունենան և իրենց առաջարկները կանեն։ Ուզում եմ ասել, որ դեռևս պրոցեսը ինձ թվում է երկար ժամանակ կտևի, թե այս փուլում ինչ կլինի, չեմ կարող ասել վերջնական արդյունք։ Այսինքն ամեն դեպքում, եթե նույնիսկ միաձուլումներ լինի, մենք հակված ենք, Հայաստանը նկատի ունեմ, երրորդ օպերատոր նույնպես ներգրավելու մրցակցային։ Առնվազն պետք է մեր կարծիքն է դա, որ առնվազն պետք է լինի այն ռեսուրսը, փաթեթը, որը կարող է դրվել մրցույթի և երրորդ օպերատորի ներգրավման համար հնարավորությունները պետք է ստեղծվեն։ Պարոն Բաղրամյան, այս տարի դուք նաև Հայկին եք տուգանել 10 միլիոն դրամով, որն էր պատճառը, և էլեկտրական ցանցերում ինչ-որ խնդիրներ կան, որովհետև ձեր աուդիտի արդյունքում էր, որ այս տարի ըստ էության չբարձրացավ սպառողների համար էլեկտրաէներգիայի սակագինը։ Նախ է տուգանելը ինքնանպատակ չի իհարկե, մենք պարբերաբար ենք ուսումնասիրություններն իրականացնում, և եթե կա լիցենզիայի պայմանների խախտում կամ եթե մատակարար ընկերություններ են, ապա մատակարարող այդ իրենց որակի ցուցանիշների խախտում կամ էլի լիցենզիայի պայմանների օրենքի խախտում, ապա պարբերաբար տուգանվում են, անցած տարի տուգանվել են և ՀԱԵԿ-ը, և միջազգային էներգետիկ կորպորացիան, և Հայաստանի էլեկտրական ցանցերը, Գազպրոմ Արմենիան է տուգանվել, այսինքն դա անընդհատ պրոցես է, անընդհատ ուսումնասիրություններն արվում են, և կոնկրետ ՀԱԵԿ-ի դեպքը վերաբերում էր նրան, որ կարող եմ դրել մեկտեղ ասել, նաև միջազգային էներգետիկ կորպորացիայի դեպքն էլ էր նմանատիպ դեպք, որ երկուսի դեպքում էլ նրանց տարածքներում, իրենց սեփականությամբ պատկանող տարածքներում առկա են եղել բաժանորդներ, այսինքն այլ իրավաբանական անձինք, բաժանորդ չասեմ, հենց բաժանորդ չեն հանդիսացել, դրա համար էլ տուգանել ենք, առկա են եղել այլ իրավաբանական անձինք, որոնք սպառել են էլեկտրաէներգիա հենց ընկերությունների սեփական կարիքների համար նախատեսված էլեկտրաէներգիան, համաձայն գործող կարգերի էլեկտրաէներգիայի վաճառք կարող է իրականացնել միայն մատակարարման լիցենզիա ունեցողը, և բնականաբար այդ իրավաբանական անձինք պետք է դիմեին համաձայն կարգի և ստանային Հայաստան էլեկտրական ցանցերից բաժանորդի, այսպես ասած, կարգավիճակ, միանային ցանցի և գործող սակագներով սպառեին այդ էլեկտրաէներգիան, քանի որ եթե ատոմակայանի սեփական կարիքներից է սնվում այդ սպառողը, ինքը բնականաբար այդ էժան էլեկտրաէներգիան ատոմականում արտադրող ավելի քիչ քանակով է մատակարարում ցանց, և բնականաբար ընդհանուր, որտեղ բացի տուգանքը, եթե նայել եք մեր որոշման նախագիծը, կա նաև հանձնարարական որոշակի հիմա 1-2 ամիս, չեմ հիշում ինչքաններ ֆիքսված, այդ ամիսների ընթացքում վերահաշվարկել, թե ինչքան էլեկտրաէներգիա չի մատակարարվել Հայաստան էլեկտրական ցանցերը, բնականաբար եթե Հայաստան էլեկտրական ցանցերը այդ էժան էլեկտրաէներգիան չի մատակարարվել, դա փոխարինվել ավելի թանկ էլեկտրաէներգիա, և սպառողների մոտ վնաս է առաջացել
վնաս տենց սենց ուղակի ինքը ոչ ուղիղ իմաստով եւ ընդհանուր համակարգի մեջ դա կարող է շատ փոքր թիվ լինել, բայց երբ որ ցակագների վերանայումը իրականացում, բոլոր այդ գործոնները հաշվի են առնում, ծախսեր, տարվա ընթացքում կուտակված վնասներ, օկուտներ, այդ եւ կոնկրետ այդ մասով կարող է դրական գործոն լինել, որը չի ձևավորվել Հայաստան էլեկտրական ցանցերում, եւ դա կարող էր զսպել որովիցե բացական գործոնի, եւ ինչու՞ չէ, նաեւ բոլոր հավասար պայմաններում կարող էր այդքան չափով նվազեցնել սպառողների սակագին։ Այսինքն գուցե կար հնարավորություն նվազեցնելու, բայց այս դա կարող է շատ փոքր թիվ լինի, կարելի է իհարկե գնահատել ֆորմացիոնը, բայց բոլոր հավասար պայմաններում, երբ որ մենք արդեն դուրս ենք գալիս սակագնի սամաման ու ասում ենք սակագները կարող են պահպանվել նույն մակարդակին, առնվազն այդքանով կարող էր ավելի քիչ լինել գործող գները։ Կամ կարող էր այլ մի խնդիր լուծվել դրանով, որը բնականաբար չի լուծվել, օրինակ ավելի շուտ վարկի մարում լինել պետական ընկերություններում։ Եվ այս սակագները կպահպանվեն մինչև տարեվերջ, հաջորդ տարի նորից գուցե վերանայման հայտով դիմի հեցը գործող սակագները։ Հեցը վերանայման հայտով շատ հազվագյուտ է դիմում, որտեվ սա Գազպրոմի պարագայում այլ է, ինքը մեկ ընկերություն է, ինքը ընդհանուր պատկերը տեսնում է, իսկ Հայաստանի էլեկտրական ցանցերի մասով ինչ պատկերն այլ է, ինքը կարող է իր մասով դիմել, որովհետև էլեկտրաէներգիայի սակագները մի քիչ ավելի բարդ են ձևավորվում, այսինքն այնտեղ առնվազն 3 կոմպոնենտից է ձևավորվում, ձևավորվում արտադրության միջինգին, այսինքն այնտեղ բոլոր մեր արտադրող կայաններն են, որը Հայաստանի էլեկտրական ցանցերից անկախ է ձևավորվում եւ ինքը ուղղակի պարտադրված գնում է ընդնով ինչ որ ձևավորվել, այսինքն դա մի հատ մեծ բաղադրիչ է իր ամոթ ծախսի վերջում սակագինը ձևավորելիս, ձևավորման նաեւ ծառայության մատուցման գին, դրա բարձրավոլտ էլեկտրացանցերն են, հաշվարկային կենտրոնն է, էլեկտրաէներգետիկական համակարգի օպերատորն է, եւ վերջում նոր ձևավորվում է Հայաստանի էլեկտրական ցանցերի մարժան, այս 3 հիմնական գների հանրագումարում նոր որոշում են սպառողների գները, դրա համար կոնկրետ Հայաստանի էլեկտրական ցանցերը կարող է դիմել միայն իր մասով, ու հիմնականում սովորաբար ոնց է լինում, հանձնաժողովը յուրաքանչյուր տարի ինքն է նախաձեռնում այդ վերանայման գործընթացը, որտեղ ամբողջ համակարգի պատկերը միայն մեր մոտ է արտացոլվում, և մենք ենք նախաձեռնում այդ վերանայման գործընթաց, եթե լինում են ներքին ռեսուրսներ, բնականաբար սակագների գործող սակագները մնում են նույն մակարդակին, այս պահին փետրվարի 1-ից սակագները սահմանվել են նոր գործող գներ, այսինքն սպառողների համար գործող գները մնացել են նույնը, բայց բոլոր համակարգային գները փետրվարի 1-ից փոխվել են, եւ դրանք առնվազն 1 տարվա հաշվարկ են ունեցել։ Ձեր հաշվարկները ինչ են ցույց տալիս, կպահպանվի 2021-ին էլ։ 21-ին չեմ կարող էս բանն ասել, շատ ոչ պրոֆեսիոնալ գնահատական կլինի, որտեղ մինչև փետրվարի մեկ չեմ կարող ասել ինչ գործոններ եւ ոնց կփոխվեն։ Շնորհակալ եմ Ռադիոլուրի հյուրասրահում հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Գարեգին Բաղրամյանն էր։ Շնորհակալ եմ շատ, հաջողություն։